Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Արցախի շրջափակման 8-րդ օրն է։ Բնապահպան ներկայացող ադրբեջանցիները ավելի քան 1 շաբաթ Շուշիի մոտ փակել են Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը։ Արցախում արդեն հումանիտար մի շարք խնդիրներ կան, հիվանդանոցներում պլանային վիրահատությունները հետաձգված են։ Կան ծանր և ծայրահեղ ծանր վիճակում գտնվողներ, որոնց շտապօգնություն և վիրահատություն է անհրաժեշտ։ Այսօր կեսօրին Կարմիր Խաչի ուղեկցությամբ Արցախի շտապօգնության մեքենան սրտի շտաբ վիրահատության կարիք ունեցող հիվանդին տեղափոխել է Հայաստան, բայց Ստեփանակերտի հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքներում 2 տասնյակից ավելի ծանր հիվանդներ կան, նրանց թվում երեխաներ։ Կեսօրին Արցախի շտապօգնության մեքենան Կարմիր Խաչի ուղեկցությամբ անցավ Լաչինի միջանցքը փակած ցուցարարների միջով։ 62-ամյա արցախցին սրտի հրատապ վիրահատության կարիք ունի։ Երևանից մեկնած շտապօգնության մեքենան էլ սպասում է Գորիսում, հիվանդին այնտեղից Երևան Նոր Կմարաշ բժշկական կենտրոն հասցնելու համար։ Ինքը պետականա վիրահատության աորտոկարանա շնտավորման Նոր Կմարաշ, սրտի վիրահատություն բաց եղանակով պետք է վիրահատի։ Ստեփանակերտի Հանրապետական հիվանդանոցի տնօրեն Մհեր Մուսայելյանի տեղեկացմամբ տղամարդը 1 շաբաթ առաջ պետք է Երևան տեղափոխվեր, այստեղ սրտաբանական կենտրոնի հետ կար պայմանավորվածություն։ Այսօր մենք մեր չեզոք միջնորդի դերում օգնել ենք, որպեսզի 1 հիվանդ տեղափոխվի Հայաստան։ Ինչ էս իրավիճակը ստեղծվել է, մենք ամեն օր տարբեր մարդասիրական հարցերի շուրջ քննարկումներ ենք վարում, ու կարող ենք արձանագրել, որ այսօր այդ 1 հիվանդը տեղափոխվել է, ու կարող ենք ասել, որ մենք պատրաստական ենք մնում աջակցելու նման խնդիրներին։ Արցախում Կարմիր Խաչի առաքելության մամլոպատասխանատու Էթերի Մուսայելյանն այլ տեղեկություն չի հրապարակում, արդյոք այժմ ադրբեջանական կողմի հետ բանակցում են, որպեսզի ծայրահեղ ծանր վիճակում գտնվող այլ հիվանդներ նույնպես տեղափոխվեն Երևան։ Արցախի բոլոր բուժհաստատություններում այժմ պլանային վիրահատությունները դադարեցվել են։ Հանրապետական հիվանդանոցում 11 հոգի վերակենդանացման բաժանմունքում է, Արևիկ մանկական բուժմիավորումում 12 երեխա է վերակենդանացման բաժնում, նրանցից 4 ամսական փոքրիկի վիճակը ծայրահեղ ծանր է, լեշմանյոզ է ախտորոշվել։ Ինքը հենց սպեցիֆիկ ինֆեկցիոն հիվանդանոցի հիվանդությունն է, դուրս ներկա պահին մուրացան հիվանդանոցն ա մանկական զբաղվում այդ երեխաներով, ու բնականաբար ինքը, քանի որ հանդիսանում ա կյանքի դանդիճական վտանգ սպառնացող հիվանդություն, իրենք սովորաբար շատ շտապ տեղափոխվում էին Երևան մասնագիտացված բուժում ստանալու համար, ներկա պահին հասկանալով պատճառները մենք երեխային չկարողացան տեղափոխենք և ստիպված բուժումը կազմակերպեցինք Արևիկում։ Արևիկ բուժմիավորման տնօրենի խոսքով փոքրիկ տղան բուժման առաջին դեղաչափն ստացել է, արցախցի բժիշկները հայաստանյան մասնագետների հետ հերակա են խորհրդակցում։ Արցախը Հայաստանին ու աշխարհին կապող ճանապարհը 8-րդ օրն է, փակե։ Արդեն 6-րդ օրն է Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակի առջև նստածույց է անում Լաչինի փակված միջանցքի և Արցախի անվտանգության հարցը բարձրացնելով։ Նա կարծում է, ադրբեջանցիները նախապայման են դրել ճանապարհը բացելու համար, այն է՝ մուտք գործել Կաշենի հանքավայր։ Արցախից ավելի վաղ հայտարարել էին, որ համաձայն են բացառապես միջազգային փորձագետների մոնիտորինգին։ Բեգլարյանի խոսքով Արցախի և Ադրբեջանի միջև բոլոր բանակցությունները ռուսական միջնորդությամբ են։ Եթե նախապայմաններ չլինեին, վաղուց բացած կլինեին։ Ադրբեջանը Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը բացելու նախապայմանները դնում։ Ազատության հարցինի պատասխան այսօր հայտարարել է Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը։ Շաբաթ օրը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարեց, թե բանակցային գործընթացի ընթացքում ռուսական խաղաղապահների հրամանատարությունը սպասում է հայկական ու ադրբեջանական կողմերի պատասխանին իրավիճակի կարգավորման վերաբերյալ իրենց առաջարկներին։ Թե ինչ առաջարկներ են դրանք, կողմերից ոչ մեկը չի բացահայտում։ Երևանում գտնվող Արցախի պետնախարարի խորհրդականը հաստատեց, որ բանակցությունները ընթանում են։ Բեգլարյանի խոսքով Արցախի բոլոր երկխոսությունները ուղիղ շփումներն Ադրբեջանի հետ տեղի են ունենում ռուսական միջնորդությամբ։ Լաչինի միջանցքը արդեն 8-րդ օրն է բնապահպան ներկայացող ադրբեջանցիներն են փակպահում։ Նրանցից առաջ Ադրբեջանի պետական մի քանի գերատեսչությունների, դրանց թվում բնական ռեսուրսների նախարարության ու պետական գույքի վարչության աշխատակիցներն էին մոնիտորինգ պահանջում Արցախի Դրմբոնի և Կաշենի հանքավայրերում։ Արցախցի պաշտոնյան հաստատեց, ճանապարհի բացման համար ադրբեջանցիների առաջ քաշած նախապայմաններից մեկը մուտք գործել
գործելն է Կաշենի հանքավայր, բայց թե ինչ է պատասխանել Ստեփանակերտը չասաց, ավելի վաղ Արցախից ասել էին, համաձայնեն միայն միջազգային փորձագետների մոնիտորինգին, ըստ պետնախարարի խորհրդականի Ադրբեջանի ռազմավարական նպատակը Արցախի ժողովրդի հայրենազրկումը ցեղասպանությունն է։ Այո, բանակցություններում նաև նմանատիպ հարցեր են քննարկվել, այսինքն նախապայմանը եղել ադրբեջանական կողմից, թե ինչ ձևով, ինչ հաճախականությամբ, մեկ անգամյա թե ոչ, թե մոնիտորինգը ինչպես պետք է լինի եւ այլն, սրանք բոլորը մանրամասներ են, որոնք ես չեմ կարող մեկնաբանել, բայց անձամբ իմ կարծիքն է, որ Արցախը որևէ կարմիր գծ չպետք է խախտի, որևէ կարմիր գծի սիճման հաշվին չպետք է համաձայնության գա։ Հայաստանի վարչապետը, որ անցած շաբաթ միջազգային ճնշմանը զարկ տալու կոչով էր հանդես եկել, այսօր նախ իրավիճակը նկարագրող Թվիտերյան գրառում արեց, ապա անվտանգության խորհրդի նիստ, որ Լաչինի միջանցքի փակման հարցը քննարկման առարկա է դարձել, ոչ մի ուղիղ հայտարարություն։ Կառավարության լրատվականը մեջբերել է Փաշինյանի խոսքը, թե օրակարգային է եղել տարածաշրջանում հաստատված ռազմաքաղաքական իրադրությունը։ Փոխարենը տարածվել է կադրային նոր նշանակումների մասին վարչապետի խոսքը։ Նաև տեղեկացնել, որ այսօր Հանրապետության նախագահի հետ ենք քննարկել այդ հարցը եւ փոխվարչապետի պաշտոնում կնշանակվի Տիգրան Խաչատրյանը, ով մինչ այժմ զբաղեցնում էր ֆինանսների նախարարի պաշտոնը, նաև ֆինանսների նախարարի պաշտոնում կնշանակվի Վահե Հովանիսյանը, ով մինչ այդ զբաղեցնում էր, այսինքն զբաղեցնում է ֆինանսների նախարարի տեղակալի պաշտոնը։ Ի աջակցություն Արցախի ուսանողներն այսօր բողոքի ցույց են արել կառավարության շենքի մոտ։ Մինչ այդ միջազգային կառույցների դեսպանատների առջև բողոքի ցույցերից հետո այսօր որոշել էին նաև Հայաստանի գործադիր մարմնին պահանջներ ներկայացնել, այն է ձեռքերը չլվանալ Արցախից եւ քայլեր ձեռնարկել, որ ութոր փակված կյանքի ճանապարհը բացվի։ Ուսանողների թվում էին նաև արցախցիներ, որ չեն կարողանում տուն հասնել։ Պիտի բացվի ճանապարհ ու պետք է գնանք մենք մեր տուն։ Երևանի բժշկական համալսարանի 4-րդ կուրսի ուսանող Հերմինե Սայյանը չգիտի ինչպես պետք է հասնի տուն Արցախ ծնողների հետ ամանորը դիմավորելու։ Ձմեռային արձակուրդներն են սկսվում մի քանի օրից, արցախցի ուսանողուհին չգիտի ինչ պիտի անի։ Ճանապարհը փակեն ու ասեն դու չես կարող ուղակի գնալ քո տուն։ Դա անհնար է 21-րդ դարում, երբ հաղորդակցություն, չգիտեմ, մարդիկ հասնում են դիեզերկ, ինչ ասես անում, ու մի փոքրիկ քաղաքում ուղակի մարդը այս կողմից այն կողմ չի կարողանում գնալ։ Բերսոնի միջոցքին Հերմինեն մի քանի տասնյակ ուսանողների հետ այսօր դասի չեր գնացել։ Փոխարենը կառավարության շենքի մոտ բողոքի ակցիայի էր մասնակցում, պահանջելով Հայաստանի կառավարությունից գործուն քայլեր ձեռնարկել, որպեսզի ի վերջո բացվի արդեն 8 օր փակված Արցախ-Հայաստանին կապող միակ Լաչինի միջանցքը։ Պահանջագիր ներկայացրեցին գործադիր մարմնին, ընդգծելով նոյեմբերի 9-ի երակոմփաստաթուղթը ստորագրողներից մեկն էլ Հայաստանն է։ Միջազգային հարաբերությունների ֆակուլտետի ուսանող Գուրգեն Դանիելյանի ձևակերպմամբ Հայաստանը չպետք է ձեռքերը լվանա Արցախից։ Մենք երիտասարդները այստեղ հավաքված են նաև միջազգային հարաբերությունների ֆակուլտետի ուսանողներ, ովքեր տեղյակ են բնականաբար, որ շատ քաղաքական գործընթացներ, թե արտաքին քաղաքական եւ թե ներքաղաքական գործընթացներ, հնարավոր է կան գործընթացներ, որոնք լուսաբանման ենթակա չեն, սակայն մեր վերելու ցուների արդյունքում մենք բարձ տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այս պայմանությամբ այդքան էլ գործու միջամտություն չի ցուցաբերում եւ երիտասարդական նախաձեռնության նպատակը այդ գործու միջամտության քայլերը քննարկել։ Ինչու առաջարկներ ունեք։ Պահանջագիրը բնույթով ուղղակի էմոցիոնալ, այսպես պարտադրանք կամ այդպեսի նպատակ չի հետապնդում։ Կոնկրետ առաջարկները եւ ակնկալվում է կառավարության կողմից այս առաջարկների կատարածում։ Պահանջագրում նշված կետերից մեկը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին էր ուղված Արցախում եւ Լաչինի միջանցքում առաքելություն տեղադրելու խնդրի Ֆրանկով։ Հայաստանի ազգային ժողովից էլ պահանջում են քննարկում Արցախի անկախությունը ճանաչելու նախագծի շուրջ։ Գրությունը կառավարության ներկայացուցչին հանձնողներից մեկն էր միջազգային հարաբերությունների մեկ այլ ուսանող Տիգրան Աղաջանյանն էր, որ իր խոսքում շեշտեց, Արցախի ժողովուրդը միայնակ չի կարող պայքարել։ Արցախայության երաշխավորը Հայաստանն է, ինչպես նաև Երակոմ հայտարարության մի մասը նաև Հայաստանն է, եւ Հայաստանը իրավունք ունի զուտ իրավական նույնիսկ հենքերով չի կարող անմասն մնալ Արցախայության ճակատագրով, եւ մեր պահանջագրի հենց գրված կետերում բոլոր հնարավոր մեխանիզմները օգտագործել, թե լինի ՄԱԿ-ի միջոցով, թե
Ռուսաստանի Դաշնության միջոցով բոլոր մեխանիզմները օգտագործել, որպեսզի մեր Վերդորի միջանցքը բացվի, կյանքի ճանապարհը բացվի, Արցախը հայությունն էլ իր համար հանգիստ ապրի։ Վաղը չեմ ասում, այդ նույն խնդիրը կարող լինի ցանկացածի արջև, Արարատի մարզի, Կոտակի, Եվանի եւ այլն։ Սա այդ արջև կարող լինի եւ պետքա բոլորը այս խնդրի շուրջ մտահոգվեն եւ իրենց լոմաններ դրեն։ Երիտ Արցախ նախաձեռնությունը արդեն երրորդ օրն է փողոց դուրս եկել։ Նախորդ օրերին ՄԱԿ-ի Եվրամիության գրասենյակների Ֆրանսիայի Ռուսաստանի դեսպանատների առջև էին։ Միացյալ Նահանգների կոնգրեսի մոտ 3 տասնյակ անդամներ Ադամ Շիֆի գլխավորությամբ դիմել են նախագահ Ջո Բայդենին, կոչ անելով քայլեր ձեռնարկել ապահովելու Արցախի բնակչության անվտանգությունը։ Նրանք զգուշացրել են, որ մարդասիրական աղետը անխուսափելի կլինի, եթե քայլեր չձեռնարկվեն։ Այսօր հայտնի է դարձել, թե ով է զբաղեցնելու մոտ 1 շաբաթ առաջ թափուր մնացած փոխվարչապետի պաշտոնը։ Հեռացած Համբարձում Մաթևոսյանին կփոխարինի մինչ այդ ֆինանսների նախարարի պաշտոնը զբաղեցնող Տիգրան Խաչատրյանը։ Վերջինիս տեղն էլ կզբաղեցնի իր տեղակալը Վահե Հովանիսյանը։ 1 շաբաթ առաջ փոխվարչապետի, ինչպես նաև կրթության ու գիտության նախարարի ազատման պաշտոնական բացատրություն չտրվեց, սակայն Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանում հայտարարում են, այս փոփոխությունները կապված են բուհի ռեկտորի վերընտրության հետ։ Այսօր Հանրապետության նախագահի հետ ենք քննարկել այդ հարցը և փոխվարչապետի պաշտոնում կնշանակվի Տիգրան Խաչատրյանը։ Հանրապետության նախագահի հրամանագրերից հետո կառավարության կազմը դարձյալ լիարժեք կլինի։ Վարչապետ Փաշինյանի նախաձեռնած փոխատեղումներն ավարտվեցին։ 1 շաբաթ թափուր մնացած փոխվարչապետի պաշտոնը կզբաղեցնի ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը, նրան էլ իթերթին կփոխարինի ֆիննախի տեղակալը Վահե Հովանիսյանը։ 2021-ի նոյեմբերից Համբարձում Մաթևոսյանն էր Հայաստանի փոխվարչապետը, որը Փաշինյանի առաջարկով պաշտոնից ազատվեց 1 շաբաթ առաջ։ Զուգահեռ փոխվեց նաև կրթության նախարարը, Վահրամ Դումանյանին փոխարինեց նրա տեղակալը Ժաննա Անդրեասյանը։ Տիգրան Խաչատրյանի վերջին հանրային ելույթները հաջորդ տարվա բյուջեի քննարկումների ժամանակ էին։ Անցած ամիսների ընթացքում հենց նա էր ներկայացնում Հայաստանի գլխավոր ֆինանսական փաստաթուղթը։ 2023 թվականի բյուջետային ծրագրերի հիմնական առանցքը շարունակելու է լինել անվտանգային միջավայրի, տնտեսական հզորացման, մարդկային կապիտալի զարգացման և մեր քաղաքացիների սոցիալական պաշտպանվածության ամրապնդումը։ Կլինեն նաև դժվարություններ։ Այս տարվա դրական զարգացումների արդյունքում ձևավորվող բազայի նկատմամբ բարձր տնտեսական աճի հասնելը պահանջում է հետևողականորեն խորացնել իրականացվող բարեփոխումների ընթացքը և հաղթահարել զգալի դժվարություններ։ 52-ամյա Խաչատրյանը պետական կառավարման համակարգում է 1995 թվականից։ Իր կարիերան սկսել է Էկոնոմիկայի նախարարությունում, առաջատար մասնագետ է եղել։ 2001-ին արդեն հասել էր ֆինանսների փոխնախարարի պաշտոնին, տնտեսագիտական կրթություն ունի։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունում նա նախ զբաղեցրեց Էկոնոմիկայի, ապա ֆինանսների նախարարի պաշտոնը։ Խաչատրյանը վերջերս հաճախ անդրադառնում էր աննախադեպ բարձր գնաճին, կիսվում հետագայի վերաբերյալ ակնկալիքներով։ Նա թանկացումների սովորական մակարդակին վերադարձ առայժմ չի սպասում։ Չնայած վերջին ամիսների ընթացքում գնաճն իջեցնելու ուղղությամբ Կենտրոնական բանկի արդյունավետ քաղաքականությունը եւ նկատելի հաջողություններին, չենք կարող ակնկալել, որ շատ կարճ ժամանակահատվածում հնարավոր կլինի վերադառնալ գնաճի բնականոն միջավայր։ Պետք է սպասել, որ 2023 թվականի ընթացքում Կենտրոնական բանկը կշարունակի բարձր տոկոսադրույքների քաղաքականությունը, ձգտելով հաջորդ տարեվերջին վերադառնալ կամ առնվազն զգալիորեն մոտենալ գնաճի համար օրենքով սահմանված 4% չափին։ Այսօր ակնկալվում է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի ղեկավարած պատվիրակությունը կժամանի Բելարուսի մայրաքաղաք։ Միշտարք բելարուսական աղբյուրների փոխանցման ռուսական պատվիրակության կազմում է լինելու նաև պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Մինչ այդ Մինսկում արդեն մեկնարկել է Ռուսաստանի և Բելարուսի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովի և Սերգեյ Ալեյնիկի հանդիպումը։ Անցած շաբաթավերջին, մեկնաբանելով առաջիկա բանակցությունները, Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հերքել է մամուլում և սոցիալական ցանցերում շրջանառվող տեղեկությունները, որոնց համաձայն բանակցությունները կարող են հանգեցնել երկրի ինքնիշխանության հետագա սահմանափակման։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար։ Նորություններին հետևեք ազատություն.am կայքեջում և սոցիալական ցանցերի մեր էջերում, իսկ լրատվական հաջորդ թողարկումը ժամը 18-ին է։